Բարև բոլորին, այսօր ես ու օպերատորը Բարևներ բոլորին։ Փորձելու ենք սովորել չինարեն և վերջում հաջողի կտորը ես խոսելու եմ չինարենով և տեսնենք, թե ինչ կստացվի։ Լինելու է շատ հետաքրքիր։ Բաժանորդագրվում ենք, լայքում ենք և դիտում ենք։ Դե ինչ, մենք արդեն Duolingo-ի մեջ ենք, սեղմում ենք նաչեց, քանի որ ես այստեղ ակաունտ չունեմ։ Եվ նա ասում է՝ բարև, ես Դուոն եմ։ Բարև, Դուո, ես Նարեկն եմ։ Հայ, Դուո։ Ասում է՝ 5 հարց տամ, որպեսզի քեզ ավելի լավ ճանաչեմ։ Մենք այսօր սովորելու ենք չինարեն, նշում ենք չինարեն։ Պատլուչից։ Ժողովուրդ, արդեն պատրաստվում է մեր կուրսը։ Ասում է, որտեղից եք իմացել։ Ես իմացել եմ որտեղից։ TV-ի գովազդների շնորհիվ։ Ես քանի որ չգիտեմ չինարեն և նոր եմ սովորում, դնում ենք, որ ես ոչ մի բան չգիտեմ։ Պետք է նրան չխաբենք, չէ՞, Արամ։ Արամ։ Չէ, իհարկե ոչ։ Հիմա ընտրում ենք, ինչի համար ենք մենք սովորելու չինարեն, որպեսզի կարողանանք խոսել մարդկանց հետ։ Գնացինք։ Ամեն օր 30 րոպե, քանի որ դնում ենք, որպեսզի ստացվի շատ հետաքրքիր, պարապենք, տեսնենք։ Գնացինք, շատ հետաքրքիր է այս տեսնենք լինելու, անկեղծ։ Հիմա մենք լսում ենք սուշի բառը։ Սուշի։ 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 Դե շատ հեշտ է։ Սուշի։ 你吃，你吃，你吃，你吃。 Միզուն ո՞րն է։ Միզու։ Դե սուշին, եկեք ընտրենք վատը։ Ճիշտ է, միզու։ Ինձ տվեք մեկ բաժակ միզու։ ください。 Սուշի կուդասայ։ Սուշի կուդասայ։ Sushi, please։ Տեսեք։ Please։ Like կուդասայ։ Մի։ し、 Չէ։ に、し、 Բա ասեք, ժողովուրդ, սուշի, ա, վատը։ Մի, միզու։ Տեսեք, միզու։ Water։ ご飯、 Չէ, էսի չէ։ ご飯、水、 Հեսա, միզու։ Գոհար։ Գոհար։ Անոնց արի մենք էլ տեսնենք։ Արի այս կողմ, օպերատոր։ Դու չես երևա կադրում։ Արի։ Գոհա։ ご飯、 Գոհան իրիսն է։ Օ, ժողովուրդ, էս ինչ ձև է։ ご飯ください。 Գոհան, կուդասայ։ Ասում է, ինձ տվեք իրիս։ Գոհան, իրիս, please։ Նա դե գրած։ Չէ։ ご飯ください。 Կուդաս իրիս, please։ Ճիշտ էր, այո։ ください。 Հələ սպաս։ Միզու, միզու։ Դուս գիտես քեզ։ Միզու։ Կուդասա, հեսա վերևը անգլերեն տառերով գրում է։ ください。 Սովորելու համար, հետո դժվարացնելու էլ չի գրելու։ Իրիս։ Հիմա պետք է այս տառերով իրիս գրեմ, ապեր չինարեն։ Նայ, ես որ դու։ Գոհան, կուդասայ։ Ճիշտ է, ռանդոմ է, ես դրել, որտեղ չէ, իրիս։ Միզու։ 水、 Գոհաներ։ Չա։ Ա, պիտի հիմա Չայնա։ Սես էլ։ Չէ, չէ, արդեն ուրիշ բառն է, սա օչան դա թեյնա։ Օչա։ 寿司、ください。 Կուդասայ։ Please։ Ճիշտ է, ժողովուրդ, ես չինարեն գիտեմ։ Կուդասայ like, հələ մի հատ դու ասա։ Կուդասայ, Դու ասա կուդասայ subscribe։ Կուդասայ subscribe։ Green tea։ Green tea։ しゃ、お、しゃ、お、しゃ、 Օչա։ Ճիշտ է։ Հիշողություն։ Օչա։ お茶、 Օչա։ Օչի, հա։ One օչա։ Հա։ Հիմա պետք է հա, բա, լավ, կամն։ Հա, հա։ Էս դնելու եմ։ Հա, Էս դնելու եմ, ապե, նախօրոք ասում եմ։ Ահա, մա։ Վայ։ Հիմա պետք է բառերը համապատասխանեցնենք։ Իրիս, Ի, օչա, ください。 կուդասայ, քիքոն, հա։ 寿司、 Օչի։ Նախ, եկեք ամենը, էս ի՞նչ է։ Գոյդ։ Սուշի, սուշի։ 寿司、 Դե, կուդասայ ո՞րն էր։ Կուդասայ։ ください。 Կուդասայ։ Կուդասայ ո՞րն էր, ժողովուրդ։ ください。 Կուդասայ, ցվուչի գո։ ください。ください。 Շուտ ください。ください。 Please ներ կուդասայ, ես ինչ դեբիլ եմ ես։ Այ դեբիլ, քեզ քանի անգամ ասեմ։ Գոհան, Գոհանը ո՞րն էր։ Գոհան, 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 green tea։ Գոհան։ Ի, water։ Ի, Գոհան։ Արա իրիսն էր Գոհան։ Միզու, միզուն ո՞րն էր, water է, չէ՞։ Միզու։ Այո, տեսեք green tea։ Նու մի քիչ ստացվում է, չէ՞, չինարեն։ お茶ください。 お茶ください。 Գոչա կուդասայ։ Գոչա։ Օչան green tea-ն էր։ Ջան, ճիշտ էր։ Իրիս։ Իրիս, please։ Իրիսը ո՞րն էր։ Կուդասայ տալն էր։ Սուշի։ Միզու։ 水 Կուդասայ։ ください。 Արա Գոհան էր։ Հիմա պիտի այն անցածը, որ սխալվել ենք, հիմա պետքա ճիշտ անենք։ Սուշի։ Կուդասայ խնդրելն էր։ Կուդասայ։ Գոհան։ Գոհանը ո՞րն էր։ Գոհանը ո՞րն էր։ Չեմ հիշում։ Գոհան։ Գոհանը green tea։ Ի, շուտ խաբում են։ Գոհան, գո, գո, օչա։ お茶 Էսի, էսի, էսի հիշեցի։ Միզու։ 水 Էս, էս, շորտ, մի քիչ արդեն, չինարեն սովորեցինք։ Արամ։ Լավ, Իրիս, Իրիս ոնց էր։ Չինարեն, Արամ։ Գո, Նրանք հիշում են։ Ոնց է։ Չեմ ご飯 հիշում։ Տեսա՞ր։ Գոչ։ Արա Գոհան էր, էլի, ես քեզ չլսի այդ։ Գոհա։ ご飯 Ի Գոհա չի։ Ի։ Գոհա։ ご飯 Գոհան։ Իրիս, please։ Իրիս։ Please չկա։ Կուդասայ, ください。 Գոհան։ ご飯 Գոհան, ご飯くだ կուդասայ։ さい。 Գոհան կուդասայ։ Շտացի։ Այո, առաջին ուրոկը անցավ, վերջ։ Ուրոկ թե ուրոն։ Առաջին դասընթացը ավարտվեց։ Հիմա ես ձեզ չինարենով կասեմ հաջողություն։ Արամ, դու պատրաստ ես։ Փայի։ Դե ինչ, հիմա ես կասեմ չինարեն հաջողություն։ Հայո խիեխու գուհանկա։ Այո, այո, ես հենց այսպես ձեզ ասացի հաջողություն, շնորհակալություն դիտելու համար։ Հիմա օպերատորը կասի։ Այո, խեխվա, գուա, գուա։ Նա ասեց լայք եք, բաժանորդագրվեք։ Իսկ եթե լուրջ, շնորհակալություն, որ եղաք մեզ հետ։ Չենք մոռանում լայքել, բաժանորդագրվել, իսկ մենք դեռ կհանդիպենք։ Goodbye։